գիտի շշանակությունը ու Շնորհակալություն Սիմանյան, հարգելի գործընկերներ, թույլ տվեք բոլորի շնորհավորել գրքի Երևանյան փառատոնի հերթական փառատոնի անցկացման կապակցությամբ։ Փառատոնն անցկացվում է 2017 թվականից եւ նախորդ տարվանից կարելի է ասել, որ փառատոնը արդեն միջազգային բնույթ է գրում, ինչը նշանակում է, որ տարեց տարի մենք ընդլայնել ենք փառատոնի կազմակերպման որակը և նաև համագործակցությունը, որ ծավալվում է փառատոնի ընթացքում ամենատարբեր հրատարակչությունների, հեղինակների, գրաքննադատների և ոլորտի այլ մասնագիտական խմբերի հետ, և այս ամենը արդեն բերել է նրան, որ այս տարի էլ մենք ակնկալում ենք հյուրեր 6 երկրներից, և շատ կարևորում ենք, որ գրքի Երևանյան փառատոնը այսպիսով դառնում է նաև միջազգային հարթակ, որը նաև հետագայում կարող է այլ ավելի կշիռ հաղորդել այստեղ իրականացվող ցանկացած միջոցառումներին և դրանով իսկ բարձրացնել գրավչությունը այս հարթակի։ Կարևորում եմ, որ մենք այս փառատոնի ընթացքում ունենալու ենք շուրջ 40 հրատարակիչների մասնակցություն, ընդ որում մենք խոսում ենք ինչպես կայացած հրատարակչությունների մասին, այնպես էլ ավելի սկսնակ և իրենց քայլերը նոր սկսող հրատարակչությունների մասին, և փառատոնը այսպիսով խրախուսում է նաև գրահրատարակչության ոլորտում նոր մասնակիցների հայտ գալը, ինչը շատ կարևոր է համարում, և զարմանալի չի, որ մեր նախորդ տարվա փառատոնին շուրջ 10,000 կտոր գիրք էր վաճառվել, և ունենք մասնակից հրատարակիչներ, որոնք ասում են, որ միայն փառատոնի օրերին եթե նույնքան, եթե ոչ ավելի գիրք են վաճառում, քան մնացած ամբողջ տարվա ընթացքում, և ես շատ կարևորում եմ, որ փառատոնը իրենով դառնում է նաև գիրք կարդացող, ընթերցող մարդկանց և գրքի հանդիպման մի շատ կարևոր վայր։ Եվ իհարկե առանձնատուկ կարևորություն եմ հատկացնում գրքերի շնորհանդեսներին, որոնք կազմակերպելու են փառատոնի ընթացքում, և փառատոնը դառնում է նաև գրականության մասին խոսելու, նոր գրքեր ներկայացնելու և այդ գրքերի միջոցով նաև մեր հեղինակներին ճանաչելի դարձնելու շատ կարևոր հարթակ, և շատ կուզեմ, որ այս համագործակցությունը էլ ավելի ակտիվ լինի կրթական հաստատությունների հետ, որովհետև գրականությունը կրթական ծրագրի անբաժանելի ու կարևորագույն մասերից է, և շատ կարևորում եմ, որ գրքի Երևանյան փառատոնը լինի նաև մեր դպրոցականների ու ուսանողների համար ամենահաճախելի վայրերից մեկը։ Այս տարի կարծես մեր փառատոնը համընկնում է Վերջին Զանգի արարողությունների հետ, և ինչու ոչ, շատ հետաքրքիր կլինի նաև Վերջին Զանգը անցկացնել գրքի փառատոնը նույնպես մտցնելով այցելության ծրագիր։ Կարծում եմ, որ դա շատ հիշարժան մի բան կդառնա նաև մեր դպրոցականների համար։ Նախարարությունը շատ ուրախ է, որ մենք ամեն տարի համագործակցության շրջանակը ընդլայնում ենք նաև, և այս տարի ունենք քաղաքապետանի որպես մեր լավագույն գործընկերներից մեկը, և փառատոնը այս տարի անցկացվում է նաև մեր համատեղ աջակցությամբ, ինչի համար կուզեմ նաև շնորհակալություն հայտնել քաղաքապետարանին, և կարծում եմ, որ մենք պետք է նաև մտածենք փառատոնը մարզեր տանելու մասին, որտեղ շատ կարևորում եմ, որպեսզի գրքի փառատոնի մշակույթը և այն կարևոր խոսակցությունները, որի հարթակ է դառնում փառատոնը, չսահմանափակվի միայն Երևանով, և մենք կարողանանք նաև մարզերում նույնպես ձևավորել այն հարթակները, որտեղ գրականության մասին խոսելու, գրականության մասին խոսակցություն ու գրքի շուրջ խոսակցությունը կդառնա ժամանցի, ինտելեկտուալ ժամանցի այն կարևոր բաղադրիչը, որը նաև երիտասարդության և տարիքային մյուս բոլոր խմբերի կյանքի որակի կարևորագույն ցուցիչ պիտի լինի։ Մի խոսքով, իհարկե այստեղ իմ գործընկերները շատ ավելի մանրամասն կխոսեն ծրագրի բաղադրիչների մասին, թե ինչ կարևոր գրքերի շնորհանդեսներ ունենք, թե ինչ հետաքրքիր հեղինակների հետ հանդիպումներ են պլանավորվում, և ուրախ եմ նաև, որ մենք թատրոնում ենք կազմակերպում այս փառատոնը, որովհետև կարծում եմ, որ մշակութային հաստատությունները պիտի ընդլայնեն իրենց նշանակությունը, և պետք է կարողանան դառնալ բազմաշերտ մի իրականություն, որտեղ մշակույթը միայն թատերական գործունեությունը չի, կոնկրետ այս դեպքում Սունդուկյանում, այլ նաև մի միջավայր է, որտեղ մենք
մշակույթի ամենատարբեր ոլորտների մասին կարողանում ենք խոսակցություն ունենալ եւ այդ հարթակները ծառայեցնել այդ բոլոր ոլորտներին եւ այս իմաստով շատ կարեւորում եմ նաեւ թանգարանի մասնակցությունը, այսպիսով գրքի Երևանյան փառատոնը դառնում է նաեւ հնարավորություն մշակույթի տարբեր ոլորտների ու ճյուղերի մեջ երկխոսություն ձևավորելու։ Երկար չխոսեմ, որովհետև ասելիքը շատ է, բայց այլ ավելի կարևոր կլինի, որպեսզի այս օրերին մեր քաղաքացիները գան Սունդուկյան թատրոն, ակտիվորեն մասնակցեն, ձեռք բերեն գրքեր և մասնակցեն են բոլոր հետաքրքիր քննարկումներին ու միջոցառումներին, որ նախատեսված են, բոլորի ևս մեկ անգամ կոչ եմ անում այս օրերին Սունդուկյան թատրոն այցելությունը դարձնել իրենց օրվա պարտադիր բաղադրիչ։ Շնորհակալություն։ Պան Ավինյան, վստահաբար գրականությունը և գրողն